հատությունը եւ այսքան խոսացինք եւ շատ ողջունում եմ այդ մեթոդը, որովհետեւ իսկապես հիմա ես ինչ մեղքս ցակցնեմ ամոթելը ասելը, բայց ես առաջի անգամ մեծամոր թանգարանում եղել եմ, երբեր որ այդ հանձնարարությունը տվել եմ, ամառը երևի, հա, ասենք 5-6 ամիս առաջ, չնայած միշտ իմ պլաններում եղել է վերջին 20 տարում անպայման այցելել մեծամորի թանգարան, բայց տենց է, հիմա իրականությունն է, եւ նկատի ունեմ այդ, որ ասում ենք ոչ մեկի մեղադրական բանով չենք ասում, տենց է ստացվել, համոզված եմ, որ մեր գործընկերներից շատերը չեն եղել, այնպես որ կարող եք, դուք եղել եք, դուք Արմավիրի մարզից եք եղել։ Ոչ միայն ես, նաև ներքին գործերի նախարար պարոն Ղազարյան։ Շատ լավ։ Ուրեմն կառավարության առնվազն 3 անդամ գիտենք, որ մեծամորի թանգարանում եղել է։ Շնորհակալություն։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։